Հունվարի լույս 2-ի գիշերը ժամը 3-ի սահմաններում ոստիկանության Ստեփանավանի բաժին հիվանդանոցից հաղորդում էր ստացվել, որ ծակած կտրած վերքով 23-ամյա մի երիտասարդ է բուժօգնության դիմել։ Օպերատիվ խումբը մեկնել էր բժշկական կենտրոն ու թեև տուժողը թաքցրել էր դեպքի իրական հանգամանքները, հայտնել իբր գյուղի հանգստի գոտիներից մեկում տաղավարի մետաղյա ցանկապատի վրա ընկնելու հետևանքով է վնասվածք ստացել, այնուամենայնիվ ժամեր անց Ստեփանավանի քրեական հետախույզները պարզեցին եղելությունը։ Նրանք նախ մեկնեցին նշված հանգստի գոտի, դեպքի վայրի զննությամբ և ստացված տեղեկությունների համադրությամբ պարզվեց, որ տուժողին մեքենայի հեռահար լապտերը միացված լինելու հարցի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ դանակահարել է համագյուղացին, Կատնախփյուր գյուղի 35-ամյա մի բնակիչ։ Կասկածվողը նույն օրը հայտնաբերվեց ու ներկայացվեց տարածքային քնչական մարմնին ու ձերբակալվեց։ Դանակը հայտնաբերվել և արգրավվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։